Lararega sibilega intuses kapere. Lavaski mekina gapere. Khos kapere. Kov kapere. Shun kapere. Kalos ner kapere. Alvart Harutyunyanը Gyumri-ի ձորի թաղում է ապրում, Գյումրի գետակի կողքին։ Շտապում է ցույց տալ տան պատերը, որոնք գետակի հաճախակի վարարումների հետևանքով անընդհատ ջրակալվում են, ճաքեր տալիս։ Ջուր էսպես գուկա, այդ կեղդը, տիղմը։ Նաև հեշտապահում է, որ հարևան թաղերի բնակիչները աղբ չնետեն գետի մեջ, սակայն ջանքերը զուր են, օրեր առաջ են Գյումրիի քաղաքապետարանի աշխատակիցները գետակը մաքրել, բայց այն դարձյալ աղբով է լցված, վիճակը նույնն է բոլոր գետակների հուների մոտ։ Ջավանք, բորրանք, ամեն անգամ աշկերներս կողնան, նորից բերեն գլացեն։ Վերևից գուկա, տաշտ գուկա, ամբես բաներ կա, որ կարել էր տանել, զիբլի բանը դնել։ Եթե մենք տեսնենք, տուգանքի մեխանիզմն է, քննարկենք, կարող ենք, տուգանքներ կան, տուգանենք իրենց։ 88-ի երկրաշարժից հետո գետակներին շատ մոտ տնակներ են տեղադրվել, շինություններ կառուցվել, որոնց պատճառով տեխնիկան չի կարողանում մուտք գործել տարածք։ Սեպական տներ են կառուցված, իրենք պարիսները այնպես է կառուցված սեպականաշնորհած, որ գետակը իրենց հայատի միջով, այսպես ասած համարյա թե հայատի միջով է անցնում, որտեղ մենք չենք կարող մոդենալ։ Կապիտալ շինություններ էլ կան, որոնք կառուցված են հենց գետակի վրա։ Օրինակ, այս շենքի հիմքերը ջրի մեջ են, կոյուղատարն էլ գետակին է միացված։ 30 տարվա ընթացքում Գյումրիում քաղաքաշինական այսպիսի միջավայր է ձևավորվել։ Արդյունքում գետերն աղտոտված են, հուները խցանված, պատնեշներն էլ շատ հատվածներում քանդված։ Քաղաքում փլուզումների մի քանի դեպքեր արդեն գրանցվել են։ Կանայի վրայի դրված տնակները միանգամից փլուզվեցին եւ 11 հոկանոց ընտանիքը հայտնվեց այդ ջրի մեջ։ Գիտաշխատող Ռոլան Գասպարյանը վերջին 30 տարում մի շարք ուսումնասիրություններ է կատարել ու փաստել, որ Գյումրիով հոսող գետակների էկոհամակարգն այնքան է խախտված, որ վնասներն ակնհայտ են եւ արդեն մարդկանց առողջության վրա լուրջ ազդեցություն են գործում։ Որոշ բնակելի տարածքների հողամասերը հեղեղնապատվել են, ճահիճներ են առաջացել, հասկանում եք, պատկերացեք քաղաքի տարածքում առաջանա ճահիճ։ Քաղաքի գետակները դարձել են բաց կոյուղատարներ, իսկ այդ ջրերը հոսելով լցվում են Ախուրյանի ջրամբար։ Մաքրման կայաններ չեն աշխատում, եւ դրանց գործարկման մասին ընդհանրապես ոչ մի խոսք չկա։ Գիտաշխատողը բազմաթիվ հետազոտություններ ունի նաև ստորգետնյա ջրատարների քյարիզների առաջացած խնդիրների մասին։ Գյումրիի ստորգետնյա հատվածներում ավելի քան 30 փլուզում է տեղի ունեցել։ Արդյունքում ստորգետնյա ջրերի մակարդակը բավականին բարձրացել է։ 10 տարի առաջ հանձնաժողով ձևավորվեց։ Մասնագետները ծրագիր կազմեցին, որը ներկայացվեց կառավարություն։ Հաշվարկը, նախահաշիվը մեր կառավարության դուրը չեկավ, գտան, որ պետք է քաղաքապետարանը այդ հարցերը, բայց քիչ քաղաքապետարանն է ժամանակ ինչ պես կարար էր, կարճ ասած նախագիծը չընդունվեց, հարցը մնաց այդպես եւ շարունակում է այդպես մնալ։ Գյումրիի գետակների հուների եւ ստորգետնյա ջրատարների վիճակի մասին լուրջ ուսումնասիրություններ չեն արվել ավելի քան 30 տարի։ Չկան քարտեզներ։ Անտարբեր այս վերաբերմունքի պայմաններում քյարիզների փլուզումները շարունակական են, գետակների խցանումները նույնպես։ Գալա հերոստանգերություն ռեգիոն 5+ համար։